գրեցի, Բայրամով չափազանց կարևոր մեկ հայտարարություն էր երեկ նաև արել այդ արտահայտությունների շրջագծում, որ կարծեմ մի տեսակ անտեսվեց, կարծեմ, իսկ կարծում եմ շատ ավելի ուշադրության կենտրոնում կհայտնվեր, բայց հիմա բացատրեմ ինչ ա ասել ուրեմն Բայրամով, որ կարծում եմ չափազանց կարևոր է եւ շատ ուղիղ կերպով իրականության մեջ բացահայտում է, որ Նիկոլը հայ հասարակությանը խաբել է իրականության մեջ այդ TRIP կոչված ճանապարհի կապակցությամբ։ Եթե հիշեք, ամեն անգամ, երբ իրենց հարց են տալիս, Նիկոլին հարց են տալիս, Արարատ Միրզոյանին հարց են տալիս, պնդում են, որ սա միջանցք չի, սա ճանապարհ է, մենք մեր ինքնիշխան իրավունքները այդտեղ պահպանում ենք, ես ինչ գիտեմ, մաքսային հսկողություններ են լինելու, ինչ են լինելու, բայց երեկ շատ հստակ կերպով Բայրամովի բառերն եմ ուզում ցիտել, շատ հստակ կերպով ասեց, որ TRIP-ի ճանապարհի ելք ու մուտքը լինելու է Ադրբեջանի տարածքում։ Շատեր գուցե չեն հասկանում ինչ է ասում Բայրամովը, բայց Բայրամովի ասածը ուղղակիորեն միջանցքի հաստատումն է, որ Նիկոլը այդ